Փառք Աստծուն։ Եկեք կանգնենք։ Օ, մի վայրկյան, սպասեք, քույրը խոսում է այլ լեզվով։ Եղբայրը տալիս է մեկնաբանությունը։ Իմ ժողովուրդ, ես խոսում եմ ձեզ հետ այս երեկո, երբ դուք հավաքվել եք միասին, այսօր իմ հոգով և իմ խոսքով իջնելով ձեր սրտերին և թափանցելով ձեր հոգու մեջ։ Ես դարձյալ ասում եմ, զավակներս, ձեր առջևում սպասվող օրերը մեծ կլինեն նրանց համար, ովքեր կորոշեն հետևել ինձ, ասում է Տերը, քանզի ես ասում եմ, որ իմ խոսքից շատ բաներով լուսավորելու եմ ձեր շավիղը։ Եվ ես ասում եմ ձեզ, իմ ժողովուրդ, որ եթե դուք մտադրվեք հետևել ինձ, ես ձեզ իմաստություն և հասկացողություն կտամ այս բոլոր բաների վերաբերյալ։ Բայց երբ ես նայում եմ ձեզ այս երեկո, ես տեսնում եմ, որ որոշ սրտերում, ասում է Տերը, որ այս երեկո այստեղ կան ոմանք, ասում եմ ձեզ, ովքեր մտահոգված են, թե ինչին հավատան, բայց իմ ժողովուրդ, այս երեկո ես ասում եմ ձեզ, մի վհատվեք և մի հեռացեք այստեղից, ասում եմ ես, ընկճված սրտով և կանխակալ վերաբերմունքով այս ամենի հանդեպ, քանզի ես ասում եմ ձեզ, որ եթե նայեք Տիրոջը, ես ասում եմ, որ ձեզ հասկացողություն կտամ և կզբաղվեմ ձեզնով որպես իմ զավակի, և ես ձեզ կառաջնորդեմ դեպի այս լույսը։ Եվ ես ասում եմ, որ ես կկատարելագործեմ ձեզ որպես իմ ժողովուրդ, և ես ասում եմ ձեզ հիմա, իմ որդիներ և դուստրեր, երբ գնաք այստեղից և երբ ուղղորդվեք դեպի այն բազում վայրերը, որտեղից եկել եք, վերցրեք ձեզ հետ այս լույսը, ասում եմ ես, և վկայեք դրա մասին շատ մարդկանց, քանզի ես ասում եմ, որ այսօր ողջ աշխարհը խավարի և շփոթության մեջ է, բայց ես դիմում եմ իմ ծառաներին, ասում է Ամենակարող Աստված, ձեր ժամը հասել է։ Այո, ես ասում եմ ձեզ հիմա, ծառաներս, բարձրացրեք իմ ավետարանի ճշմարտության լույսը, հռչակեք իմ սուրբ խոսքը իմ ժողովրդին, որպեսզի նրանք ազատագրվեն այս ամենից, ասում է Տերը։ Արդ, եթե այստեղ գտնվեց մեկը, ով չգիտի, թե սա ինչ է, սա Պենտեկոստեն է։ Սուրբ Հոգին է խոսում։ Հիսուսն ասաց. «Գնացեք ամբողջ աշխարհով մեկ քարոզեք ավետարանը, հավատացողներին կուղեկցեն այս նշանները։ Նոր լեզուներով կխոսեն, ձեռքեր կդնեն հիվանդների վրա և նրանք կառողջանան, այն ամենը, ինչի մասին նա խոսում է, կկատարվի»։ Օ, ես այնքան ուրախ եմ, տեսնում եք, թե ինչպես է գալիս Սուրբ Հոգին հաստատելով այս խոսքը։ Վերցրեք այս լույսը, մի կասկածեք դրանում, պարզապես ընդունեք այն, և նա կզբաղվի ձեզնով ինչպես երեխայի հետ և կմեծացնի ձեզ։ Սուրբ Հոգին այնքան բարի է, չէ՞ որ այդպես է։ Սա Սուրբ Հոգին է մեր վրա։ Ես հիշում եմ, թե ինչպես մի անգամ Աստվածաշնչում մարդիկ չգիտեին, թե որտեղից է գալու թշնամին, և Սուրբ Հոգին այս կերպ իջավ մի մարդու վրա և ասաց նրանց, թե հենց ուր է պետք գնալ, և նրանք գնացին այնտեղ, և Աստված շփոթեցրեց այդ թշնամուն ու ջախջախեց նրանց։ Ճիշտ է, օ, մենք դեռևս ապրում ենք աստվածաշնչյան ժամանակներում, այդպես չէ՞, միշտ, քանի դեռ կա Սուրբ